հարևցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Դիքրանագերդի Սուրբ Սարգիս Հայկական Եկեղեցին կվերագանքնվի։ Ադրբեջանական իշխանությունները պետական մակարդակով կհրահրեն գրոնական թշնամանք, բացարձակ կեղծիքով մեզ մեղացրելով իսլամաֆոբիայի մեջ։ Շվեցարական թերթը Արշիլ Գորգիի հայտնաբերված նկարի մասին։ Վանի բնակչությունը գնվազի, արդակախտը գաջի։ Արեմտյան Հայաստանի Նեմրութ Տերան Ստորոդին նոր փուսադեսակ հայտնաբերված է։ Թիֆլիսի հայկական դրամատիկական թատրոնի շենքի հիմնանորոգումը ավարտին կհասնի։ Ադրբեջանի ամեն մեկ վանդալական գործողություն պետք է դիտարկվի որպես քաղաքագիրտ մարդկության թեմ ուղված ոճիր։ Արեմտյան Հայաստանի Դիքրանագերդ քաղաքի կենտրոնական Սուրբ Թաղամասին մեջ գտնվող Սուրբ Սարգիս Հայկական Եկեղեցին, որը հայտնի է նաև որպես Չելթիկ Եկեղեցի, կառուցված է 16-րդ դարին և հայ համայնքի բացակայության պատճառով ժամանակի ընթացքին ավիրված է։ Եկեղեցի 1840 թվականին վերակառուցվելու մասին վկայող արձանագրությունը կգտնվի Դիքրանագերդի հնագիտական թանգարանին մեջ։ Հայտարարված մրցույթի շրջանակին նորակույն տեխնոլոգիայի ընթերցած հնարավորություններ են օգտվելով, սկսած են եկեղեցի չափագրման աշխատանքները։ Դիքրանագերդի հայկական եկեղեցիներու հիմնադրամի նախակա Էրգյուն Այքն հայտարարած է, որ պատմական այս կառույցը կանքուն մնացած երկու եկեղեցիներեն մեկն է։ Դիքրանագերդի քեոթիզիայի և հուշարձաններու դնորենությանը հանձնարարված է վերագառուցել եկեղեցին, որպեսզի այն ավելի երկար պահպանվի և փոխանցվի սերունդներուն։ Ադրբեջանական իշխանությունները պետական մակարդակով կհրահրեն գրոնական թշնամանք, բացարձակ կեղծիքով մեզ մեղացրելով իսլամաֆոբիայի մեջ։ Այս մասին թիմադեդրի էջին գրած է մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը։ Պատմական փաստերը գաբացուցեն մեր ժողովրդի, ինչպես նաև հայ եկեղեցվող հարքանքի իսլամի ու մույս կրոններու նկատմամբ։ Իսլամ թավանող աշխարհի բազմաթիվ ժողովուրդներու հետ հայերը թարերով ապրած են որպես բարեկամներ։ Արցախի մեջ կանքուն մնացած ու բաբանված էր օրինակ Շուշիի վերին ու ներքին մզգիտները, հիմնովին վերանորոգված էին վերին մզգիտն ու մեթրեսի հոգևոր վարժարանի շենքը, կառուցված էր բուրակ։ Երևանի մեջ կգործող մզգիտ փոխարենը ադրբեջանական զինված ուժերը հրթիրագործեցին ու բղձեցին Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց և Գանաճամ եկեղեցիները, ոչնչացուցին Արցախի մեջ Մեխակավանի Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին կամ բղձեցին Մադաղիսի Սուրբ Եղիշե եկեղեցին, ոչնչացուցին հայկական խաչքարերը Շուշիի և Հաթրութի մեջ գրած է ան։ Արշիլ Գորգիի նոր գտնված գդավի չեմ, քույներու և երկնային լույսի տակ անոր կյանքի մեծ ցավն է։ Այդ մասին գրած է շվեցարական թերթը վերջերս գտնված նկարի մասին հոդվածին մեջ։ Հայտնի The Limit գդավի տակ նկարիչի թուստրերը ներգիդար օրինակ հետքեր նկատած են։ Պարզված է, որ գդավի տակ թղթե նկար կա։ 2020 թվականի վերջերս սկսած են նկարի վերագանքնումը։ Եթե սահմանը պատկերված է հիմնականը մոխրական ածկույներով, ապա անոր տակ հայտնաբերված նկարը կներկայացնեք գաբույտ լույսով և արևի շողերով լուսավորված սենյակ, քարնանային երկնքի շունչով լեցված։ Այստեղ կարելի է տեսնել անցյալի և ապագայի միջև ազատ լողացող հիշողությունը, անոր հայկական մանկության ամարը իր վարփույրերով և քույներով, և ամարը քյուղական Վիրջինիայի մեջ անոնք հեշտությամբ կմիահույսվին։ Այս լույսով լի այդ թեթևության տակ ինգած է նկարիչի ձանը ճակատագիրը, որու մայրը մահացած է Սովեն, հայերու թե միրակորձված ցեղասպանության դարիներուն գրած է բարբերականը։ Ըստ մարտահամարի արդյունքներու բռնազավթված Արեմտյան Հայաստանի Վան նահանգը վերջին դեղերը հայտնված է։ 2011 թվականի երկրաշարժը փեղումն այն եղավ Վանի բնակչության աճի համար, որու պատճառով վերջին 20 տարվա ընթացքին բնակչության աճը աննախադեպ կրճատված է։ Վանի մեջ նվազած է երիտասարդ բնակչության թվականագը, արդակախտած են մեծ քանակով որակավորված մասնակիցներ, սակայն ներկախտած են ավելի ցած որակավորում ունեցող քաղաքացիներ։ Նվազելու հիմնական պատճառը այն է, որ բնակչությունը կքերաթասե արդյունաբերական և արևդրային քաղաքները ավելի որակյալ կյանքի համար։ Վանը, որը ռազմավարական, աշխարհագրական և պատմական արումներով Արեմտյան Հայաստանի կարևորագույն նահանգներեն է, կշարունակե գորուստներ գրել բազմաթիվ ոլորտներու մեջ, գործազրկությունը այստեղ կմնա բարձր մագարտակի վրա։ Արեմտյան Հայաստանի Վանի 100-ամյակ համալսարանի գենսապանության ֆակուլտետի գիտաշխատող Մեհմեթ Ֆրաթը գիտական աշխարհին ներկայացուց նոր փույսի տեսակ, որը հայտնաբերա ձեր Սամոսադի Նեմրութ լերի փեշերուն։ Հայտնի փոսապանով գշարունակ է գադարել ուսումնասիրություններ Արեմտյան Հայաստանի դարածքին և վերջին դարիներուն մեծ համբավ ձեռք բերած է բազմաթիվ նոր փուսադեսակներու հայտնաբերման շնորհիվ 2015-2020 թվականներուն իր ֆլորիստիական դաշտային ուսումնասիրություններու ժամանակ իր հայրենի Քահթա Քավարին մեջ Նեմրութ լերի փեշերուն հանդիպած է Ստաչիս փուսադեսագին։
Հերպարիումի նմուշները մանրամասն ուսումնասիրել է ետք բարձաձև, որ պույսը նոր կտնված դեսագ է։ Վրատը հայտնապերված պույսը անվանաձ է Ստաչիս, Սեմ Սուրենսիս և այն հրաբարագած է նոր Զելանդիայի մեջ լույս տեսած Ֆիտոդաքսա հեղինակավոր միջազգային ամսագրի մեջ։ Վրատի հայտնապերած նոր էնդեմիկ բուսադեսագը դեղ կդած է համաշխարային քրականության մեջ։ Հայաստանի սահմաններին դուրս գործող միակ պետական հայկական թատրոնը աշխարհի Թիբլիսի Պետրոս Աթամյանի անվան պետական հայկական դրամատիկական թատրոնը հարաճիգային ամբողջությամբ հիմնանորոգված շենքին մեջ կփանա իր թուրերը։ Շուրջ 3 տարի դեված շինարարությունը սակայն չի խաթարած թատրոնի աշխատանքները։ Հյուրախաղերով եղած են ինչպես Վրաստանի շարք մահամանքներու մեջ, այնպես էլ տարբեր երկիրներու մեջ։ Թիբլիսի Պետրոս Աթամյանի անվան պետական հայկական դրամատիկական թատրոնը 166 տարեկան է։ Այն հիմնադրված է 1856 թվականին։ Հավլաբարի մեջ գտնվող ներկայիս շենքի մեջ թատրոնը սկսած է գործել 1937-ին, իսկ մինչ այդ ներկայիս Շոթա Ռուստավելի անվան պետական դրամատիկական թատրոնի շենքին մեջ էր, որտեղ գործեր նաև վրացական թատրոնը։ 2020 թվականի նոյեմբերի 23-ին Ադրբեջանի մշակույթի նախարար Անար Քարիմովը հայտարարած է, որ հայերը խաչքար դեղատրելով հայացուցած են նույնիսկ ադրբեջանական շաբուլաղի փերթը, որ ու ժամանակ բարձեցինք, որ զեղձարար նախարարի կողմ է, որպես փաստ ներկայացված նկարները ոչ թե նշված փերթեն էր, այլ Վրաստանեն Ախալսկա քաղաքի փերթեն։ 2021 թվականի մարտի 16-ին Ադրբեջանի նախագահ Համալիևը Հաթրութի Զագավանքեն հայտարարած է, որ վանքի հայերեն շինարարական արձանագրությունը գեղձ է։ Այս պարակային Համալիևը նույնիսկ չի պատկերացներ, որ նշված 17-րդ տարի արձանագրությունը իր ղեկավարած պետությունը ստեղծել է առաջը սկսած 19-րդ տարեն, հրադարակված է դարբեր աշխատություններու մեջ։ Հետևաբար Ադրբեջանի ամեն մեկ վանդալական գործողություն պետք է դիտարկվի որպես քաղաքագիրթ մարդկության թեմ ուղված ոճիր և ներկայացվի մագի անվտանգային խորհրդին։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական հարսանեկան բարերք։Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։